Ադրբեջանում շարունակվում են թուրք-ադրբեջանական լայնածավալ տակտիկական եւ ծրիչկա տակտիկական զորավարությունները, որոցումներ գրավել են զրահամիքենաներ, հրետանային սարքավորումներ եւ ականանետեր, ռազմական ինքնաթիռներ եւ ուղաթիռներ, հակաօդային պաշտպանության միջոցներ։ Զորավարությունների հիմնական նպատակն է համակարգել երկու երկրների զինված ուժերի գործողությունները, փորձի փոխանակման միջոցով բարձրացնել երկու երկրների զինված ուժերի փոխգործակցությունը։ Անդորում ցած Ադրբեջանի եւ Թուրքիայի զինված ուժերի առաջին համատեղ զորավարժությունները չէ։ Նախորդ տարվա հունիսին Ղախչվանում տեղի ունեցան անխախտ եղբայրություն 2019 զորավարժությունները։ Իսկ նախորդ տարվա սեպտեմբերին Բաքվում կայացան հրամանատարաճտաբային զորավարժություններ Ադրբեջանի, Թուրքիայի եւ Վրաստանի զինծառայողների մասնակցությամբ։ Ցանկացած պատերազմի, ցանկացած ակամարտուցի ժամանակ կարևոր նշանակություն ունեն ոչ միայն հարվածելու ունտնակությունը, այլև հակառակորդի կարողությունները տեսնելը։ Վերջին տարիներին ադրբեջանական բանակը շարունակաբար արդիականացվում է, ինչը թույլ է տալիս լուծել ավելի բարդ խնդիրներ։ Կարևոր փաստերից մեկն էլ այն է, որ զորավարժությունների ժամանակ իրարվում է ժամանակակից տեխնիկա։ Դա վերաբերում է ինչպես ավիացիային, հրետանային սարքավորումներին, այնպես է զրահամեքենաներին։ Դեպ Ադրբեջանը հնարավորություն ունի ոչ միայն դասմական տեխնիկա գնել աշխարի տարբեր երկրներից, այլև ինքնուրույն արտադրել։ Այս առումով չափազանց օգտակար կարող է լինել եղբայր Թուրքիայի փորձը։ Հարկ է նշել, որ 2019-2020 թվականների զինված հակամարտությունների ժամանակ հիմնական շեշտը դրվել է ռոբոտացված տեխնիկայի վրա, ինչը թույլ է տալիս անվտանգ հերาวորությունից մեծ ճշտությամբ խոցել հակառակորդի tirakhները։ Ադրբեջանը անօթաչու թռչող սարքերի (Կիրարման) փորձ արդեն ունի։ Դրանք առաջին անգամ հաջողությամբ կիրառվել են 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ, իսկ 2020 թվականի հուլիսյան մարտերը եղան դրա հաջող շարունակությունը։ Израиль является одним из передовым производителей передовых Израиля, այն ճշգրիտ տերչո սարքերի արտադրության ոլորտի առաջատար երկրներից է։ Իսրայելական միջերկրական քերությունները հնոթաչու դրսիոր սահքերը նմտակարարել Ադրբեջան, բացի այդ Ադրբեջանում հաստատվել է ԱԹՍ-ների համատեղ արտադրություն։ Կարծում եմ, որ Թուրքիայի թամատեզ զորավարժությունների ժամանակ խաղարկվելու են ԱԹՍ-ների քիրառումը։ Թուրք-ադրբեջանական լայնածավալ զորավարժությունները անցկացվում են Բաքվում, Նախճիվանում, Գանջայում, Քյուրդամիրում եւ Եվլախում։ Այս զորավարժությունները անշուշտ ամենաշատը անհանգստացնում են Հայաստանին։ Պատահական չէ, որ ստուգումներ են անցկացվում Հայաստանի Ինբաց ու ժերի առաջին շարակարգի միավորումներում, զորամասերում եւ կենտրոնական ինտակայության ուժերի mass-ում։ Փորձագետները նշում են, որ մարտի դաշտում Ադրբեջանի գերազանցությունը նրանց մոտ կասկած չի հարուցում։